Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Ջերմուկում տեղի է ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են առողջության համապարփակ ապահովագրության ներդերման ուղղությամբ իրականացված աշխատանքն ու հետագա քայլերը։ Նախարար Անահիտ Ավանեսյանը նախիշեցրել է, չնայած տարեստարի ավելանում է պետական ծախսերը, իսկ նախարարության բյուջենը 2017 թվականի համեմատ կրկնապատկվելը ծառայությունների փոխատուցումը շարունակում է լինել հատվացական։ Այդ ծառայությունները հիմնականում հիվանդանոցային են, ապա առողջական խնդրի իջների բարթացած 풀երում 탕 қарժեք ու նաև հետվճարային սկզբունքով նպատակն է ապահովագրական համակարգով անցնել կանխավճարային սկզբունքի փոքր գումարներով կուտակել որոշակի դրամագլուխ որ երբ վրա հասնի առողջապահական կարիքը ֆինանսապես ապահովված լինեն մեզ համար սկզբունքային կետերից են ուրեմն ապահովագրության համակարքի փունային ներդրումը ֆիքսված ապահովագրական վճարը եւ պետական ճկուն ս Subsidավորման համակարգ։ Ապահովագրական ֆաթետ նստնախարարին ներառում է 3 խոշոր բլոկ՝ առողջության առջերեն օղակ, աշտապօքնության ծառայություն եւ հիվանդանոցային բժշկական ծառայություններ։ Կա նաեւ ամբողջական ալգորիթմը, թե որ օղակում, ում եւ ի՞նչ ծառայություններ են մատուցվելու։ Մեր ապահովագրական ֆաթետը կազմված է ախտորոշումներից, այսինքն ունենք հստակ ախտորոշումների ցանկը, Հաջորդիվ կազմված է այդ ակտորաշունների Արագայում ամեն օղակում տրամադրվելի ծառայությունների ցանկը եւ այդ ծառայությունների ցանկին ցանկն էլ հիննված է մեր կողմից մշակված եւ հաստատված գործելակարքերի վրա։ Ապահովագրության համակարգի ներդերման փուլը նախատեսվում է սկսել օրենքի եւ ինտերնոռեստրական փաթեթների ընդունումից հետո։ Պետության կողմից ամբողջությամբ ս Subsidiaվորվող բնակչության խմբերի ապահովագրությունը ղիրականացնի նոր ստեղծվելի քիմնատրամը։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ է կատարվել առաջին եւ հետագա փուլի պսութ երում համակարգում ընդգրկվող շահառուների ցանկին համակարգի ներդերման հնարավոր ռիսկերի գնահատման ու կառավարման մակրոտնտեսական ազդեցությանը մտքերի փոխանակության ընթացքում ներկայացվել են մի շարք առաջարկություններ ու դիտարկումներ Վարչապետ Փաշինյանը համոզմունք է հայտնել որ համակարգի ներդերումը կնպաստի ոչ միայն բնակչության առողջապահական խնդիրները վաղ հայտնաբերելուն ու ժամանակին անհրաժեշտ բուժօգնություն դրամադրելուն այլև նոր աստակ կահաղորդի առողջապահության ոլորտում նոր ներդերումների ներգրավմանը հաշվի օպահովագրական համակարգի ներդրումից հետո բժշկական կենտրոններ առողջապահական հոսքերի հնարավոր ավելացումն ու այլ գործոններ։ Վարչապետի խոսքով օպահովագրության համակարգի ներդրումը բացվելու է տնտեսության մեծ ճյուղ։ Իմ կարծիքով, այս բարեփոխումը անխուսափելիորեն բերելու է մեր առողջապահական համակարգի սարգացման է եւ մրցունակության մեծացմանը եւ այն միտումները որոնք մենք ոնցորթ ոնց է արդեն շատ թույլ zgում են առողջապահական ቱրիզմի ներհոսքի պետքա լրացուցիչ ղթանենք առողջապահական ቱրիզմը որովհետեւ իմ կարծիքով սա կարա մեզ օգտներ բերի առնվազն ֆիսկալ հתբացում։ Մենք բյուջեի լրացուցիչ եկամուտներ այդտեղ կարող ենք ունենալ։ Նիկոլ Փաշինյանն ընդգծել է առողջապահության ոլորտում բարեփոխումների շարունակականության, մատուցվող ծառայությունների հետևողական բարելավման, նաև համագարքում կանխիկի շրջանառության վերացման անհրաժեշտությունը։ Պատասխանատուներին հանձնարարել է հաշվի առնելով ներկայացված առաջարկություններն ու գաղափարները, Համժամկետում բարելավել նախագիծը, որի շուրջ քննարկումները կշարունակվեն։ Աննա Զախարյան լուրեր